սրտանց ողջունել ձեզ, մեզ, բոլորիս այս կարևոր նախաձեռնության շրջանակներում ՀՀ հակակոռուպցիոն ռազմավարության 23-24 թվականներին իրականացման ենթակա գործողություններին հասարակական մշտադիտարկման արդյունքների զեկույցի շնորհանդեսին, որպես Հայաստանի ՔՀԿ-ների հակակոռուպցիոն կոալիցիայի կառավարման խորհրդի նախագահ, ուզում եմ ընդգծել քաղաքացիական հասարակության կարևոր դերը հակակոռուպցիոն քաղաքականության ձևավորման, վերահսկման և արդյունավետության բարձրացման գործընթացում։ Այսօր արդեն ակնհայտ է, որ պետական կառույցների, բիզնեսի և ՔՀԿ-ների միասնական ու համատեղ աշխատանքը շատ կարևոր է վստահությունը վերականգնելու և ժողովրդավարական համակարգը ամրապնդելու համար։ Եվրոպական բիզնես ասոցիացիայի անունից ցանկանում եմ նշել, որ բարեվարքությունը, թափանցիկությունն ու հաշվետվողականությունը կարևոր են ոչ միայն պետական կառավարման, այլև տնտեսական զարգացման, ներդրումային մթնոլորտի բարելավման և մրցակցային շուկայի ձևավորման համար։ Դրանք ուղղակիորեն նպաստում են առողջ գործարար միջավայրի ստեղծմանը և այս հարցում պետության և հասարակական կառույցների միջև համագործակցությունը շատ կարևոր է։ Այսօր ներկայացվող զեկույցը կարող է հանդիսանալ մեզ բոլորիս համար որպես տեղեկատվության աղբյուր և նաև որպես գործիք հասկանալու համար, թե ինչ հաջողությունների ենք հասել, որտեղ դեռ մնացել են բացեր և որտեղ պետք է ուղղենք մեր միասնական ջանքերը։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր կազմակերպիչներին և գործընկերներին կատարված հետևողական աշխատանքի համար։ Թող այս զեկույցը նպաստի փոխըմբռնման և համագործակցության զարգացմանը ի շահ մեր քաղաքացիների, մեր երկրի և օգտվելով առիթից ես կուզենայի հատուկ շնորհակալություն հայտնել Հայկական իրավաբանների ասոցիացիայի թիմին, գործադիր տնօրենին, նախագահին ձեր հիասքանչ աշխատանքի համար, ձեզ good luck նաև ու մեզ բոլորիս որպես կոալիցիայի ներկայացուցիչներ։ Շնորհակալություն։